16 տվյալ ապրելից հետո երբ որ բոլոր ականա տես եղան թե մեր առաջնագծում ու մեր բանակում ինչ պակաս բաներ կա դրանից հետո այդ նույն ազգային ժողովը ու այդ նույն չինովնիկներ կայացնում են որոշում ու փոխում ավտոպարկը բոլորի համար նոր ավտոներ են առնում Արկադի Ղուկասյանի համար օրենքով խոսած մախ 10 մահ օրենքով ալնելու ամեն ինչ այդ օրենքը որն է որ այս պակաս երկրումը որ մեր զինվորներին ու մեր ազատամարտիկներին հարուարցուն են դուք ձեր համար ավտոներ եք առնում Արկադի Ղուկասյանի կահույքի համար 110,000 դոլար եք օղարկում այս է մեր իշխանության երեսը ու այս իշխանությունն է կազմակերպում ընտրությունները ինչ պետք է լինի սրա կազմակերպած ընտրությունները մարդիկ մի ագի մեծ մաս այդ պատավլայուշի բաշինստուան Արայի Քարությունյան աշկովոշ չունի ձեզ տեսնի ատմ են ձեզ ուղակի այդ պետական ռեսուրսները վախցնելով, ճնշելով, առնելով ուզում եք օգտագործեք որպեսզի ապահովեք նախագահի այդ պաշտոնը ու շարունակեք ձեր թալանը չի լինելու այդ թալանը չեք շարունակելու, չի ստացվելու դուք պետք է հասկանաք որ ինչքան շուտ հանձնվեք Ենքան ձեր համար ավելի լավ։ Ու Արցախը շարունակվում է, ովքեր որ ընդդիմադիր զանգվածին է պատկանում, բոլորի վրա ճնշումներ է կատարվում։ Հետո որ խոսում ես, ասում եմ կոպիտ բարեր է օգտագործում։ Միմորացեք հետևել մեզ նաև Facebook-ում, ինչպես նաև բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին։